հարկություններ, որը բխում էր նախ եւ առաջ այդ պահին այդտեղ ստեղծված իրավիճակից։ Ընդհանուր առմամբ պիտի ասեմ, որ այդ քվեարկության հիմնական հարցադրումը կայանում էր նրանում, թե ովքեր են կողմ, որպեսզի ռուսական պատվիրակության լիազորությունները դադարեցվեն, եւ ես պետք է ձեզ ասեմ, որ ինչպես նախորդ տարվա մեր քվեարկության ժամանակ, այնպես էլ այս տարի հանձնաժողովի մոնիտորինգի հանձնաժողովում երկու անգամ քննարկվել է այս թեման, նախ զեկույցի նախնական տարբերակը, հետո զեկույցի վերջնական տարբերակը, որը մտել է Լիա Գումարնիստերի դահլիճ քննարկման համար, եւ երկու քննարկման ժամանակ էլ մոնիտորինգի հանձնաժողովում ներկա երկու պատվիրակներս, ես եւ Ռուստամյան Արմենը, քվեարկել ենք այն իօքուտային հարցերի կամ իօքուտային դիրքորոշման, որը բխում էր Ռուսաստանի Դաշնության շահերից, իսկ ինչ վերաբերվում է արդեն պատրաստի զեկույցը Լիա Գումարնիստերի դահլիճում քննարկելու գործընթացին, ապա այստեղ, ինչպես ասացի, հիմնական խնդիրը կայանում էր նրանում, ովքեր են կողմ, որ դադարեցվեն Ռուսաստանի Դաշնության պատվիրակության լիազորությունները, եւ մենք բնականաբար կողմ չենք եղել եւ կողմ չենք քվեարկել, ոչ միայն կողմ չենք քվեարկել այդ զեկույցի այդ ընդհանուր հարցին, այլ նաև այն գլխավոր լրացումների, պատրաստկաների ժամանակ, որտեղ Ռուսաստանի համար շատ զգայուն, շատ կարևոր ստրատեգիական խնդիրը հարցեր էին չոշափում, ասենք օրինակ այն պատրաստկան, որտեղ խնդիրը վերաբերում էր Դոնեցկի եւ Լուգանսկի հանրապետությունները տերորիստական ճանաչելու, կամ ասենք այն պատրաստկան, որտեղ խնդիրը վերաբերում էր ապրիլին թե հունիսին լիազորությունների խնդրին անդրադառնալու հարցին, մենք բնականաբար քվեարկել ենք այնպես իօքուտ Ռուսաստանի Դաշնության պատվիրակության, այնպես ինչպես բխում էր Ռուսաստանի պատվիրակության շահերից, եւ դա համարում եմ շատ ճիշտ, որովհետեւ իսկապես Ռուսաստանի Դաշնությունը մեր ստրատեգիական գործընկերն է, եւ մենք երբեք կողմնակից չենք եղել նրա համար, ավելի բացասական, ավելի նեգատիվ ռեժիմներ գոյություն ունենալու համար, առավել ևս, որ խնդիրը վերաբերում է խորհրդարանական հարթակին, որտեղ իսկապես պիտի ավելի շատ հարցերը քննարկվեն, քան թե սանկցիաներ կիրառվեն եւ ուրեմն իրար ձայնից զրկելու գործընթացներ իրականացվեն։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, որ մենք ձեռը պահենք քվեարկել այդ ուրեմն հարցում, ապա խնդիրը նրանում է, որ տեղում, երբ որ իրավիճակը նայում ես եւ տեսնում ես, ինչպես են ընթանում բոլոր պատրաստկաների քվեարկությունները, ուրեմն տեսնում ես երևում է անմիջապես, որ մեր քվեարկությունը, մեր փոքրատիվ պատվիրակության քվեարկությունով իրավիճակը, այն հիմնական թվերը, որոնք քվեարկությամբ առաջանում են, այդ իրավիճակը չէր փոխվելու, եւ մեր քվեարկությունը, մենք Ռուսաստանի Դաշնությանը որևէ բանով, թվային առումով օգնած չէինք լինելու, իսկ ընդհանուր ուրեմն ձեռնպահ քվեարկությունը, սա այն է, որ մենք կողմ չենք եղել, եւ դեմը եւ ձեռնպահը, դրանք այն քվեարկություններն են, որոնք կողմնակից չեն եղել նրան, որ Ռուսաստանի Դաշնության պատվիրակության լիազորությունները դադարեցվեն։ Այն հարցերը, որոնք էական էին, կարևոր էին եւ որտեղ հնարավոր էր, որ ազդեցություն գործվեր, այդ հարցերում մենք հստակ քվեարկել ենք իօքուտ ռուսական Դաշնության պատվիրակությանը, բայց վերջին քվեարկությունը ցույց է տալիս, որ իրավիճակը դրանից չէր փոխվում, եւ մեր վերջին քվեարկությունը պարզապես տեղում իրավիճակային քվեարկություն է։ Եվս մեկ անգամ ուզում եմ բոլորից հորդորել, որ մեր քվեարկության մեջ չորոնեք այն, ինչը որ չկա, եւ չգնաք այն մտքին, որ մենք որևէ դժգոհություն կամ որևէ խնդիրներ ենք ունեցել ռուսական պատվիրակության հետ կամ Ռուսաստանի Դաշնության հետ կամ ռուս ժողովրդի հետ, նման բան ընդհանրապես չկա, դրանք մեր ընկերներն են, մեր բարեկամներն են, այնպես չի, որ ինչ-որ մեկը դրանց ավելի շատ է սիրում, քան մենք, եւ այստեղ ընդամենը խնդիրն դառնում էր, որ մենք չենք աջակցել Ռուսաստանի Դաշնության պատվիրակությունը ձայնից զրկելու գործընթացին, եւ չենք կարող աջակցել այդ երևույթին, եւ երբևիցե չենք
մտածել որևէ բանով վատացնել Ռուսաստանի պատվիրակության իրավիճակը, բայց նաև մեր այդ քննարկությունը որևէ բանով չեր օգնում ռուսաստանյան պատվիրակներին։ Իրավիճակային լուծում ասելով ինչ նկատի ունեք, այդ ինչ իրավիճակ է ստացվել ԵԽԽՎ-ում, որ դուք որոշեցիք դրամփակ քարտերը, ինչպես են անցնում բոլոր պատրաստականները։ Ուզում եմ հասկանալ, առաջնորդվել եք ուղղակի Ռուսաստանի հետ բարեկամական հարաբերություններով, թե ավելի շատ խղճի պարտք էր, որ ձեռնպահը գոնե այսպես միջին վիճակ լիներ, կամ երրորդ տարբերակը միգուցե ավելի շատ այնտեղ չեն առաջնորդվում մարդու իրավունքների հիմնարար ազատությունների սկզբունքներով, որ արժանի է կամ արժանի չէ զրկելուն։ Սա ես ուզում հասկանալ։ Կարելի է բազմաթիվ տարբերակներ հիմա առաջարկել, առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ եւ այլը, բայց մենք պարզ արտահայտվում ենք այն մասին, ինչ որ ձգվարկել ենք։ Մենք համարում ենք, որ Ռուսաստանի Դաշնությունը մեր համագործակիցն է, մեր դաշնակիցն է, եւ բնականաբար մեր քվեարկությամբ իրենց իրավիճակը վատթարացնել չենք կարող։ Մենք չենք համարում, որ պետք է անհրաժեշտ էր կամ արդարացի կլիներ Ռուսաստանի Դաշնության պատվիրակությունը ձայնին զրկել, որովհետեւ խորհրդարանական վեհաժողովը, ես քիչ առաջ նորից դա ընդգծեցի, հենց այն հարթակն է, որտեղ կարծում ենք, որ մարդիկ պիտի բարձրաձայնեն իրենց կարծիքները, որտեղ պետք է խոսելու իրավունք ունենան եւ ներկայացնեն իրենց շահերը, իրենց ժողովրդի կարծիքը, որի վերաբերյալ մենք նաեւ քվեարկության ժամանակ դեմ ենք քվեարկել, որի վերաբերյալ մենք նաև դեմ ենք քվեարկել հանձնաժողովային բոլոր քվեարկությունների ընթացքում, եւ նաև դեմ ենք քվեարկել այն գլխավոր պատրաստականների, որոնք վերաբերում են հենց ձեր ասած խնդիրներին։